Բարի երեկո։ Երբեմն սիրո խոստովանության համար բարերն այնքան էլ կարևոր չեն, որքան որ լրության մեջ սեր խորհրդանշող թավշյա ծաղիկները։ Այսօր ձեզ կներկայացնենք ծաղիկների և նվերների Avenue de Fleurs սրահը, որը գտնվում է մեր քաղաքի ամենակենտրոնում՝ Պուշկինի 50 հասցեում։ Այստեղ մտնելիս ակամա տեղափոխվում ես ծաղիկների կախարդական մի աշխարհ՝ Avenue de Fleurs, ժամադրություն ծաղիկների փողոցում։ Avenue de Fleurs սրահի անվանումը ընտրվեց ոչ պատահական։ Սրահի հիմնադիրը ցանկանում էր ստեղծել Երևանում Եվրոպայից մի փոքրիկ անկյուն, քանի որ Եվրոպան հանդիսանում է ծաղկի նորաձևության հիմնադիրը իր բազմադարյան ավանդույթներով։ Այստեղ դուք կարող եք գտնել այն ամենը, ինչ կապված է ծաղիկների հետ։ Ծաղիկների և նվերների այս սրահը որակապես նոր, առավել բարձր պատրաստվածության և կատարելագործման մակարդակի վրա ստեղծել է նաև ծաղկաբանների և դիզայներների կոլեկտիվ, որոնք կօգնեն ձեզ ընտրել հարմար և ճիշտ լուծումներ ծաղկային ձևավորման ընտրության մեջ։ Ինչպես ծաղիկների, այնպես էլ աքսեսուարների Հոլանդիայի բոլոր վերջին նորույթները ծաղկի ոճավորման աշխարհից, որոնք անհրաժեշտ են լիարժեք որակյալ եվրոպական մակարդակին հասնելու համար, բերված են Եվրոպայից։ Որպեսզի ծաղիկների համար ստեղծվի բարենպաստ ջերմաստիճանային պայմաններ, Avenue de Fleurs սրահում ծաղիկները պահվում են ժամանակակից նորագույն սառնարանային սարքավորումներում, որոնք թույլ են տալիս երկար ժամանակ ծաղիկները պահել պատշաճ վիճակում։ Ցուցասրահում դրված է ծաղկագետ դիզայներների մեծ աշխատասեղանը, որտեղ այցելուների ներկայությամբ և նրանց անմիջական մասնակցությամբ ծնվում են կոմպոզիցիաներ, ծաղկե փնջեր, որոնց ձևավորման ժամանակ հաշվի են առնվում պատվիրատուի ցանկությունները։ Ֆլորիստների աշխատանքի հիմքում դրված է երկու սկզբունք՝ ոճի անատական մոտեցում և աշխատանքի բացառիկություն։ Avenue de Fleurs սրահում առաջարկվում են ձևավորման ոչ ստանդարտ լուծումներ և ծաղկային ձևավորման անսպասելի մոտեցումներ։ Այստեղ կոմպոզիցիայի գաղափարը ծնվում է երկու աշխարհայացքների ներդաշնակ միաձուլմամբ՝ պատվիրատուի և ծաղկաբանի մտահղացմամբ։ Սրահում ներկայացված կոմպոզիցիաներից և ծաղկեփնջերից բացի դուք կարող եք ընտրել և ծաղկամանները, և ծաղիկների գունային գաման։ Երկրորդ սրահում ներկայացված է նվերների մեծ տեսականի, բոլոր ճաշակների և հատուկ իրադարձությունների համար։ Դրանք տարբեր նյութերից պատրաստված նկարների շրջանակներ են, ծաղկաբանների մեծ ընտրանի, անոթներ, բաժակներ, ինչպես բնական, այնպես էլ չորացրած ծաղիկների համար։ Սրահում նաև ցուցադրված է տարատեսակ մոմակալների մեծ ընտրանի, ամենափոքր չափից մինչև շքեղ տոնական։ Այստեղ առանձնահատուկ բազմազանություն կա մոմերի ընտրության մեջ։ Ներկայացված են դասականից մինչև ամենաանսպասելի տեսքով մոմից ծաղիկներ, վանիլի, դարչինի, սուրճի բուրմունքով ամենատարբեր չափի և մեծության մոմեր։ Այստեղ պատրաստվում են տարբեր նվերների կոմպոզիցիաներ տարբեր առիթների համար, նաև երեխայի ծննդյան և կնունքի համար, ոչ սովորական ձևավորման յուրահատուկ տարոսիկներ, հարսանիքների կնունքների համար ստեղծված բնական նյութերի օգտագործմամբ։ Այստեղ առաջարկվում են հարսանյաս նվերների տարատեսակ և նոր ձևավորմամբ տարբերակներ, որոնք կնվիրեն ապագա բարեկամները միմյանց։ Avenue de Fleurs սրահը իրականացնում է հարսանյաց արարողությունների ձևավորում, քանի որ ինչքան էլ որ ճոխ լինեն զարդարված սեղանները, միևնույն է գեղեցիկ ծաղկային ձևավորումը այն դարձնում է բացառիկ։ Դահլիճի, հարսանյաց մեքենայի, հարսի ծաղկե փնջի շքեղ ձևավորումը այս արարողությանը տալիս է ավելի մեծ հիասքանչ տեսք։ Մեր սրահում ներկայացված են ֆլորիստիկայի աշխարհի լավագույն նմուշները Հոլանդիայից, որոնց օգնությամբ մենք ստեղծում ենք յուրօրինակ անկրկնելի ծաղկե փնջեր և ծաղկե կոմպոզիցիաներ։ Մենք ժամադրում ենք ձեզ մեր ծաղկի փողոցում։ Յուրաքանչյուր ձևավորում այս սրահում կատարվում է բացառիկ կերպով, ուր չի կրկնվում ոչ մի դետալ և հաշվի են առնվում բոլոր մանրուքները, որպեսզի ծաղիկների գեղեցկությունը հիշվի շատ ու շատ երկար ժամանակ։ Ըստ հայկական ավանդույթների ձևավորման մեջ օգտագործվում են կավե իրեր, հայկական մրգեր, նաև հնարավոր է պատվիրել եվրոպական ավանդույթներին համապատասխան նվերներ։ Իսկ այն տղաները, ովքեր ցանկանում են գրավել սիրած աղջկա սիրտը, չկա ավելի լավ միջոց, քան Avenue de Fleurs-ի սիրային կոմպոզիցիաները, ինչի վառ ապացույցն է բազմաթիվ տղամարդկանց շնորհակալությունը սրահին։ Այստեղ գործում է նաև ծաղիկների առաքում։ Չնայած որ գրեթե 1 տարի է, ինչ բաց է Avenue de Fleurs սրահը, այնուամենայնիվ կարծես հաճելի ավանդույթ է դարձել մտերիմ մարդկանց պատահական հանդիպումները հենց այս սրահում։ Սրահում գործում է առանձնատների, բնակարանների, արտաքին և ներքին ձևավորման ծառայություն։ Պարտադիր չէ, որ ծաղիկները միշտ լինեն կենթանի։ Կարելի է նաև գեղեցիկ կոմպոզիցիաներ ստեղծել արհեստական և չոր ծաղիկներով։ Սրահում ներկայացված են բազմագույն և բազմազան ծաղիկներ և աքսեսուարներ բերված Հոլանդիայից։
Այստեղ դուք կարող եք գտնել պատրաստի կոմպոզիցիաներ կամ պատվիրել ձեր նախասիրությամբ տան սրճարանի, ռեստորանի, հյուրանոցի, օֆիսի եւ միջոցառման համար։ Avenue de Flore սրահը ձևավորում է նաև դահլիճներ տարբեր միջոցառումների համար՝ մանկական տոներ, ծննդյան տոներ։ Այստեղ առաջարկվում է վառ գույներով բազմապիսի մանկական աքսեսուարների մեծ ընտրություն, կոնֆետային ձևավորումներ։ Այս սեզոնին սրահն առաջարկում է 4 աղքային կոմպոզիցիաներ, շատ գեղեցիկ ամառային երանգներով։ Սրահում գնորդի համար գումարային արգելքներ գոյություն ունեն։ Ծաղկաբանները կօգնեն ձեզ հավաքել ցանկացած կոմպոզիցիա ձեր ուզած գումարի չափով։ Խանութում գործում է նաև փաթեթավորման բաժին։ Ծաղկի ոճաբանները կփաթեթավորեն սրահից գնված կամ բերված իրերը գեղեցիկ և անսպասելի գունային համադրություններով։ Avenue de Flore սրահը ցանկացած ձևավորման մեջ հաշվի առնում նաև տարվա եղանակները, որովհետև եղանակի առանձնահատկության հետ ծաղիկների ներդաշնակությունը ևս առանձնահատուկ է։ Avenue de Flore, Պուշկինի 50, հեռախոս 530374։ Avenue de Flore-ի ցուցասրահներում մշտապես փոխվում են ծաղկային ձևավորումները։ Այդ է պատճառը, որ մշտական այցելուները հիացմունք են ապրում գունային երանգների, ոճերի ու ձևերի հաճախակի փոփոխություններից։ Avenue de Flore, ժամադրություն ծաղիկների փողոցում։ Տեսք լավագույնը ներկայացնելը մեր սկզբունքն է, միստեր ընտրություն կատարելը ձեր իրավունքը։ Այսօր այսքանը, կհանդիպենք։Հաղորդմանը սպասարկում է Վալ Վարս գեղեցկության սրահը։ Հասցե՝ Կոմիտաս 1, հեռախոս 22 36 47 և 22 37 48։